Հայոցներ աշխարհից եւ արմյուզի տաղավարի Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Բարև ձեզ, դուք դիտում եք մշակութակաղաքական Arm Comedy հաղորդումը։ Այսօր հունվարի 30-ն է, իսկ դա Իսպանիայի դպրոցներում, ինչպես գիտեք, բռնությունների ձերթ լինելու օրն է։ Այո, տարին 1 անգամ հենց այսօրը բոլոր Իսպանիայի դպրոցներում ձերթ են մնում բռնություններից ընդհանրապես։ Այս գեղեցիկ նոտայով էլ ուզում ենք սկսել այսօրվա գազան հաղորդումը։ Բայց ինչի գազան որ։ Պես շատ գիտեմ, Նարեկ ջան, շատ գիտեմ ինչ եմ խոսում։ Փոքրու միջին ձեռնարկությունները սպառնում են փետրվարի 1-ից գործի դուրս չգալ, որտեղից ենք հաց գնելու։ Ինչպես կտրել Լևի լույսը փոքրիկ ուղեցույց ազգային ժողովի շենքում։ Մամուլի ամենադեղին վերնագրերը մեկ տեղում ձեզ համար հատուկ ընտրված։ Օրվա հյուրը Իսլամական պետության արտաքին կապերի պատասխանատուն կպատմի քաղաքացիական հասարակության զարգացման մասին։ Քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Լրահոսը ոտի վրա։ Թուրքիայի արտգործնախարարությունը տպագրել է օրացույց, որի ապրիլ ամսվա էջը ներված է Գալիպոլիի ճակատամարտին։ Նկարների մեջ պատահականորեն հայտնվել է ծիծեռնակաբերդի նկարը։ Արտգործնախարարությունը դա անվանել է պատահականություն, իսկ մենք ուզում ենք ասել, որ դիզայները տղա է։ Ֆրանսիան դատարանը արգելել է երեխաների անունը դնել Ելակ եւ Նուտելլա։ Շատ ցաներ ու խոճապային վիճակատերում Ֆրանսիայում այդ ծնողները, որ պետք է այդ անունները դնեն, հիմա երեխեքի անվանում են Եմիշ եւ Գրանդ Քենզի։ Չինական ընկերությունը ոչ թե կառուցում, այլ տպում է առանձնատներ 3D printer-ով։ Ու այս գեղեցիկ տները արժեն ընդամենը $4,800 ու ամենալավ մասը, սենց տուն որ գնեք, հետո դրա էժան չինական տարբերակը շուկայում էլ չի հայտնվի, որովհետեւ սա արդեն էժան չինական տարբերակն է։ Արևոտ Աջարյան արդեն սկսել է պատրաստվել հայ զբոսաշրջիկներ ընդունելուն այս ամառ։ Վերջապես ինչ որ բաներ այս տարի կլինեն հայերենով, գովազդի եւ այլնի մեջ, բայց ցխելի սիմինդին մեկը մնալու է ցխելի սիմինդի։ Այդ շատ սկզբունքային է իրենց համար։ Գիտնականները հայտնաբերել են Kepler 186F անունով նոր մոլորակ, որը բոլոր պայմաններով շատ նման է մեր մոլորակին։ Հենց որ անհոգ եղեք, երբ մեր մոլորակի հախից վերջապես գանք, կարանք տեղափոխվենք այս նորը ու արդեն այնտեղ մեջ անենք ամեն ինչ։ Բարելու Սյունիքից պարզվեց, որ Սյունիքում գազը չի թանկացել գազալցակայներում, ու Սուրիկ Խաչատրյանի հետ հարցազրույցում նա ասեց, որ իրեն պատկանող լցակայներում գազը 200 դրամ է միշտ եղել ու կա։ Իսկ բարելուրը այնա, որ դա նշանակում է ոչ բոլոր լցակայաններն են իրանը պաստորեն։ Նոր զարգացումներ էլեկտրաէներգիայի բնագավառում։ Այդ լեզվական դարձվածքները, որտեղից է այդ շաբլոնները սովորել։ Սայթ կա, հետո ցույց տամ քեզ։ Մի հատ էլ կա, ասես լավը։ Էլեկտրաէներգիայի հանրապետական խճանկարը շարունակում է ծածկվել նոր ելևէջներով։ Դե ոնց որ ասես։ Կոմունալ վճարումների ոլորտում մանավանդ էլեկտրաէներգիայի պարագայում տոտալ գողություն ու բարձի թողի վիճակ է։ Հայազգային կոնգրեսի պատգամավոր Հրանտ Բագրատյանի գնահատականն է։ Եթե խոսքը մեր շենքի մուտքի լույսի մասին, ապա այդ լիֆտի վարձի մեջ է մտնում։ Դժվար։ Համել դժվար, չէ, դրա մասին չի խոսքը հաստատ, բայց ինչ որ մի բան հաստատ այն չի, ինչպես շտկել այդ վիճակը։ Իրավիճակը շտկելու համար նա ազգային ժողովի տնտեսական հանձնաժողովին առաջարկեց փոփոխություններ կատարել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի մասին օրենքում։ Բա կատարենք այդ փոփոխությունները։ Թե չէ էներգետիկայի նախարարը ոչ կարա մենակով անընդհատ գները զսպի, այդ շատ դաժան գործ է։ Այո, այդ աշխատանքը ոչնչացնում է նյարդային բջիջները, իսկ մեզ համար շատ թանկ է Երևան Զախարյանի յուրաքանչյուր նյարդային բջիջ։ Նա արեց առաջարկ վճարումների մասին ծառայողները սպառողներին ուղարկել փոստով կամ էլեկտրոնային հասցեով։ Լուրջ կասկածներ կան, որ եթե այսպես կոչված ձախ էլեկտրոէներգիան վճարում, ուրեմն դա վերցում են նրանից, ով որ ուզում է։ Հա, տենց է, ինչ որ բան լուսի մարդուն է տալիս, ինչ որ բան քեզ ամնում ու ինչի՞ մասքան, այդ մի 20 տարի առաջ չէր տենց։ Չէ, դեռ կա, ուղղակի հիմա ավելի համակարգված է։
Մի խոսքով բոլորը համաձայն են, որ լույս գողանալը վատ է, պետք է կանխել, պատժել եւ բացահայտել։ Այո, ուղղակի ոչ Սերգեյի ասած հերթականությամբ։ Հանձնաժողովի անդամները խնդրեցին կոնկրետ անուն ազգանուններ հայտնել։ Անուն ազգանուն ասեմ։ Եա, ինչ պետք է ասեմ։ Պրովոկացիոն հարցեր են։ Ու հերիքա սադրեք, որ падգամավորները սկսեն գործ տալ։ Այո, ինչպես ասում է Հեղինե Բիշարյանը, գործ տվող падգամավորը լավ օրենսդրի ապրավդանի չի։ Իսկ օրենքի փոփոխությունը որոշեցին չանել։ Այո, որովհետև հանրային ծառայությունների համակարգող հանձնաժողովի Ռոբերտ Նազարյանը ասեց. Այդ ձեր ցավը տանեմ, այդ ձեր առաջարկները արդեն կան ուղղակի որոշման տեսքով։ Դե բուն, այդ ձեր ցավը տանեմ չասես, բայց ընդհանուր հա, այդ ասես։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ վստահեցրեց, թե падգամավորի երկու առաջարկն էլ ամրագրված է որոշումներում։ Եթե որևէ քաղաքացի ցանկություն ունի իր էլեկտրոնային փոստով տեղեկություն ստանալ, ընդամենը մի հատ դիմում է գրում։ Էս էլ սենց։ Եվ թող բարին տիրի արժը բոլոր քննարկումներին։ Բոլոր Իսկ հիմա դեղին վերնագրերն են, ու սենց մի հատ վերնագիր եմ գտել, ինչու է Դիանա Մալենկոն դուրս եկել Dark 21 TV-ից։ Մի անգամից կարդում է ստենաս, ինչ ա եղել, ինչ ա եղել, ինչ ա եղել, ու ինչ, ինչ, մի տանջի արդեն ասա։ Պարզվում է, որ գալիս է Arm News։ Հա, ու դրա ինչն էր դեղին։ Չէ, դեղին բան չկար, ուղղակի որ տեսա Arm News, մենք էլ որ Arm News ու տենց ոնց որ ասի։ Նա հիմա զգում ես, չէ՞ որ դու ես արդեն մի քիչ դեղնում։ Հաջորդ վերնագիրը այսպիսին է. Շտապ նոր վարչապետ կնշանակվի Ռոբերտ Քոչարյանը։ Բացում ես ու տեսնում ես։ Դե ասենք ասեմ 1997 թվականին վերնագիրը լավ ակտուալ կլներ։ Հա, կլներ, բայց ուղղակի այդ ժամանակ այդ սայթը չունեին, մի 17 տարի սպասեցին ու լուրը նոր դրեցին, բայց ավելացրեցին, որ շտապ։ Սենց վերնագիր Մխիթարյանը Յուվենտուսում Ամրանը կիմանանք ինչ կլինի Ռայոլա եւ ինչ դե տենց էլ բան չենք իմանում ամբողջը նրա մասին է որ հիմա չգիտենք ինչ կլինի ամառը սա ոնց որ նորության անոնս է ավելի շատ ոնց որ կարար Բարսայում էլ լեր նույն հաճույքով կարար հաջորդ վերնագիրը Օյեկ Մամուլի քարտուղարը Արտուր Բաղդասարյանի վարչապետ նշանակվելու մասին ինչին քո վերնագրում բոլորը վարչապետ նշանակվում ինչն է մերի տենց օրա ինչ որ լավ հիմա զգուշ հարցնեմ հիմա ինչ ինքը վարչապետ է նշանակվում Այ բացում ենք, կարդում ենք, ինչի մասին է խոսել Օյեկի Մամուլի քարտուղարը ու նա ասում է, որ չէ, չի նշանակվել։ Դա Լևոն Մութաֆյան անունով մարդու գրած ստատուսն է Facebook-ում, որը այս շուխուրը գցել է։ Լավ, սենց վերնագիր գտանք, Սամվել Ալեքսանյանը նեղանում է, որ իր խոսքը շաքարով են կտրում։ Կարդում ենք ու պարզվում է վելուցաբան հրապարակախոս Գագիկ Շամշյանը մոտեցել է Ալեքսանյանին ու ասել է՝ «Ձեր խոսքը շաքարով կտրեմ»։ Ու Ալեքսանյանը նեղացել է։ Ինչ թվում է, չէ։ Քաղաքական երկիզանքի միակ հեռուստաշոու Arm Comedy Կառավարության շենքի դիմաց շարունակվում է փոքր միջին ձեռնարկությունների արդեն միջին չափսի ցույցը Այս անգամ ցուցարարները կիսվեցին իրենց ապագա պլաններով Ես ուզում եմ նորից հայտարարել Պետերբարի մեկից ոչ մեկը հարց չենք վճարելու Բայց դից ո՞նց։ Դե դից չեն վճարելու։ Բա հարկայինը չի ասի։ Չի ասի հարկայինը ոչ մի բան, որովհետև ոչ էլ աշխատելու են։ Եվ ոչ մեկս չեն աշխատելու։ Այսինքն։ Լինելու համընդհանուր համահայկական գործադուլ։ Համաբարակ գործադուլ։ Դես ոչ կլինի, պատկերացնում եք կյանքը առանց փոքր ու միջին ձեռնարկությունների։ Սարսափելի է։ Մի հատ հաց ես ուզում առնես։ Պետքա գնաս հասնես սուպերմարկետ։ Մի կիլո խնձորա պետք։ Պետքա գնաս հասնես սուպերմարկետ։ Մի կես բուր շաքարավազ։ Չէ, դե այդ մեկը ես տենես պետքա գնաս հասնես սուպերմարկետ սաղը տերից։ Ու մի հա։ Խոշորներին բացահայտեք ձերից գլծակներով, շեշտում է տնտեսագետ Վիլեն Խաչատրյանը։ Ախր խոշորներին բացահայտելը այդքան հեշտ չի։ Ինչի հեշտ չի։ Որտեվ եթե խոշորներին անմիջապես մոտ ես կանգնած կամ իրանցից մեկն ես, խոշորները դից առանձնապես լավ չեն երևում, պետք է մի հատ հերու գնաս, հերվից ավելի լավ է երևում, ով է խոշոր, ով չէ։ Չէ, դից բան մեր մոտ չեն անի։ Լավ, լսենք ցուցարարներին։ Ինչի մենք պետք է գործադուլ լինենք, եթե պետք է կանգնենք այս շենքի դիմաց։ Ինչ են խնդրում երկումից, ինչ են խնդրում։ 500 տարի մեր գործակատին բռնության դա
Ինձ թվաց թե այս կինը կեսից չափածոյի անցավ։ Չէ, չէ, հաստատ։ Ես ինչ-որ նոր գեղարվեստական մոտեցում է հայկական բողոքի ակցիաներին, հա, դզեց։ Նրանք քանդել են բանկերը մեր կուրը, ու մենք թեր արտերում կորած, հայ ժողովրդին գցել դրտե դուր։ Գիտես ինչն է պակասում, որ կառավարության շենքից մեկն ու մեկը դուրս գա ու էլի տենց չափածով պատասխանի։ Մերժեցիք վարշավիկի հրավերքը բարձրանալուց։ Հաջորդ օրերը դուք եք հարցը բարձրացել, որպեսզի վարչապետը ընդունի։ Ցավոք, այս օրերին վարչապետի աշխատանքային գրաֆիկը խիստ սեղ վիճակում է գտնվում, որը նախապատրաստվել է ընդունել Ափսոս արձակով պատասխանեց։ Դու սպասում ես, որ պետք է Արթուր Ութմազյանը դուրս գա կառավարության շենքից։ Դե չէ, բայց լավ կլիներ։ Ամեն դեպքում մենք ունենք այս պատասխանի չափածո տարբերակը, մարդես, ասենք, մյուս ցույցի համար կարա պետ գա։ Ցավոք, վարչապետը խիստ զբաղված է, գործերով պետական նա ծանրաբեռնված է, հենց ունենա ազատ վարկյան, ձեզ կկանչենք անպայման։ Գիտես ոնց, դեռ աշխատի դրա վրա, բայց այս ստեղծագործական մոտեցումը ինձ դզում է, թող բոլորը իրանց գործին տենց մոտենան, կառավարությունից մինչև երթուղայինի վարորդ։ Անդառնալի լավոր է Եթե ցանկացողներ կան, գավառ Երևան երթուղիներ։ Լավ, հիմա հասկանանք ինչ է լինելու այս ցույցերի արդյունքում։ Օրենքի դեմ անցած տարվա աշնանը սկսված ցույցերից հետո կառավարությունը հետաձգեց դրա կիրարկումը մինչև այս տարվա փետրվարի 1-ը։ Ակցիայի մասնակիցներն այժմ ասում են, որ այդ իրենք էին կառավարությանը ժամանակ տվել, ոչ թե հակառակը։ Այլ մենք ենք տվել 3 ամիս կառավարությանը, որ կառավարությունը այս ընթացքում խոշոր բիզնեսին բերեր հարկային դաշտ, նոր մանրի սպահանջեր փաստաթուղթ։ Դե լավ, ինչ 3 ամիս։ Նախ է 3 ամսից 1-ը դե նոր տարիներ, տակը մնաց 2 ամիս։ Մի կես ամիս նոր տարին մարսելներ։ Այստեղից անենք շաբաթ կիրակիները ու մնացած տոները, տակը մնում է մի ամիս։ Աշխատանքային օրը 8 ժամ, այսինքն մնաց 10 օր։ Պերերիվներն էլ 10 օրվա հանում են, մնում է 8 ու կես օր, 8 ու կես օրում ուզում եք կառավարությունը խոշոր բիզնեսին ստվերից հանի բերի հարկային դաշտ։ Սիրելի գործընկերներ, այսօրվա մեր հյուրն է իսլամական պետության մարդու իրավունքների գծով պատասխանատու Աբդուլլա Պոկունցը։ Բայց իրական Աբդուլլա իբն Խատաբ Ահլահ, բայց ոչինչ։ Առաջ անգամն է նա։ Աբդուլլա իբն Խատաբ։ Աբդուլլա իբն Խատաբ։ Իր մոտ ավելի ստացվեց, հա։ Այո։ Աբդուլլա, եւ ինչպեսին է մարդու իրավունքների իրավիճակը իսլամական պետությունում։ Իպում մենք իպենք ասում կարճ։ Իպ խնդիրներ կան եւ մենք երբեք չենք երկել ու չենք երկում նոր պետություն է, նորաստեղծ, նորակառույց եւ դեռ որոշ ժամանակ պետք է անցնի, մինչեւ կարողանանք քայլ առ քայլ կայացնենք քաղաքացիական հասարակության ինստիտուտները, թե արդյունավետ կառավարման, այ արդյունավետ կառավարում, որ ասում եք, նկատի ունեք, որ մարդկանց չեն գլխատելու։ Այ գիտեք, դա շատ ուրճացված խնդիր է, ու գիտեմ, որ շատեր դրա մասին են խոսում, իրականում դա այդքան դա ոնց որ հիշվող տենց խնդիր է, էլի։ Դե գիտեք, ինչ գիտեմ, ինչ որ մեկը որտեղ տեսել է, եսիմ ինչ նկարել է, եսիմ որտեղ գցել է, դա ուղղակի տենց անուն է դուրս եկել։ Իրականում շափաթ է եղել, ոնց ասեմ, վերջի 2 տարին ինչ մենք կանք, շափաթ է եղել, որ ընդհանրապես գլխատում չի եղել։ Նույնիսկ հրյալ լրագրողների գլխատում։ Հա, ու գիտեք, ինչ անթա ցուցադրում է, որ ինչ որ օտար, արևմտյան, հա, ինչ որ լրագրողներ բան, բայց քչեն են խոսում, որ մենք նաև գլխատում ենք մեր տեղական նաև լրագրողներին, այնպես որ պարիտետը ինքը պահպանված է այստեղ։ Աբդուլլա։ Աբդուլլա, Աբդուլլա։ Ես երեք ճիշտ ասած IP Twitter-ը unfollow եմ արել, էլ չեմ հետևում։ Ինձ կարող է գլխատում սպառնադրա պատճառով։ Նա բնականաբար այս հաղորդման շրջանակներում դա հումորային հաղորդում է ու ոչ մի գլխատում չեն կարի։ Հումորային գլխատում, ոչ ավել։ Չէ, չէ, բայց սենց ասեմ, խոր չի տա, հա, որ գակ իբ անելակենտրոնալ։ Խոսենք քաղաքացիական հասարակությունից։ Խոսենք, ընդհանրապես շատ ուրիշ բաներ կան, օրինակ, ինչու՞ չեք խոսում նրա մասին, թե ինչպես են մեր մոտ
համեղագույն շաուրմա քեբաբ պատրաստում։ Դիր լսիս, ես մենք տակլոպ տակլ ասաբի ակվարա։ Իսլամական պետության քրոջը տղան է, ջրի պես արաբերեն խոսում է, եթե ձեր մոտ ինչ-որ թափուր այտենց։ Հլի մի հատ ինչ-որ բան հարցրի են։ Ընտե շու նոմ թապ շաուրմա տակլ։ Լախամ ղանամ ռահամ ղանզի մի քիչ հարավային է իր ակցենտը ոնց որ դքան չենք հասկանում ես ասում եմ չէ արտասանության վրա պետք է աշխատես սաղորը ինտերնետա մտնում բայց համբյուտեր հրաշալի գիտի եթե թափուր աշխատատեղ ունեք ոնց որ փնտրում ես լազմնի շղել լազմնի մասարի լանո ջել մին չեմ հասկանում ուղղակի շատ հարավային իր ակցենտը ահա քաղաքացիական հասարակության սերմերը արդեն ցանել եք գիտեք ոնց հա ցանել ենք եւ մեր մոտ կան բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, որոնք իրականացնում են թե մարդու իրավունքների պաշտպանության, թե տեղեկատվական ազատության ոլորտում տարբեր ծրագրեր, այնպես որ պետք չի մի աչքով նայել եւ այդ որոշ YouTube-ների վրա էլի դատել։ Ու օրինակ նույն շաուրմա, գիտեք ոնց են սարքում մեր մոտ շաուրմա։ Այ գլխատում շաուրման, սենց Ուղակի ես չգիտեմ համագործակցել մեր շարմասարքողներին ուղարկենք ճանապարհորդությունների ուսուցման որ սովորեն շարմասարքել։ Չէ, եզրեր գտնենք համագործակց։ Գիտեք ոնց ուղակի մեր մոտ որ տենց այնքան համով է որ շատ մարդիկ գլուխը կորցում են ուղակի այդ համից ու տենց ոնց բարիբուն իմաստով։ Բարիբուն իմաստով է ստացվում։ Լավ, այ ասում են Հայաստանում շատ խիստ է ճանապարհային երթևեկության կանոնների խախտելը։ Ինչպեսին է ձեր իսլամական պետության փորձը։ Օրինակ ձեզ մոտ տուգանքները մեծ են, ո՞նց։ Չէ, ֆինանսական տուգանքները շատ չնչին են, եթե դրամով փորձենք բանենք, կարմիր լույսի տակ անցնելը մոտ 1000 դրամ է։ Զուտ պրոստը համել գլխատում ենք ոնց որ այդ անցնողին այդ ֆիզիկական պահն է մի քիչ։ Բայց հետո չի հնգապատկվում։ Բայց չէ, չի հնգապատկվում ու նույնիսկ եթե տենց բան սոցիալական անապահով խաղա, այդ 1000 դրամը կարող է 500 դարձվել։ Հորաշք երկիրա։ Լավ, ինչ խորդ կտակ մեր հասարակական կառույցներին, մեր օմբուդսմենին, ինչպիսի մոտեցում ցուցաբերի տարբեր խնդիրներին մարդու իրավունքների ոլորտից։ Նախ առաջ ես ուզում կոչ անել բոլորին, որ մի փոքր ավելի հանդուրժող լինել մարդկանց նկատմամբ, ովքեր նման չեն ձեզ, որովհետև եթե դուք ձեր մշակույթում չեք ընդունում ինչ-որ մի բան, իսկ մեր մշակույթում դա կա, դա դեռ չի նշանակում, որ մեր սխալ է կամ ձերն է սխալ, ուղղակի դրանք տարբեր մշակույթներ են։ Այսինքն, որ ես հրեա եմ, ձեզ բացարձակ չի հուզում հիմա։ Լուրջ։ Աննասուն մերնես։ Կատակեյանում, մի հատ ասա որ կատակեյանում։ Ձեր տոլերանտությունն է ուղղակի ուզում սկսել, մեֆիշի։ Լավ, եզրափակենք, շնորհակալություն, Աբդուլլա։ Ձեր շնորհակալություն եւ բոլորիդ նորից ուզում եմ նաեւ EP կողմից հրավիրել զբոսաշրջության մեր մոտ, հերիքա կոբուլյուցներ գնաք, եկեք մեր մոտ տեսեք ինչ լավ, ինչ, բայց կարգապահ եղեք, աշխատեք, ասենք ինչ-որ կեղտ բան փողոցում, որ գցեք։ Երևի կրահ եմ, էլի, երևի գլխատելու են։ Հա, մի փոքր գլխատելու են։ Դե գլուխը չկորցնեք, Արմ Կոմեդին շարունակվում է, մնացեք մեզ հետ։Իսկ մենք այսօր ունենք վիդեո մունացների շարք։ Այո, սիրելի YouTube-ադիտողները շատ ինտերակտիվ ազգ դուրս եկան ու արդյունքում մեզ հանգիստ չեն տալիս։ Վերջը այնքան են մունատ գալու, որ էլի ապուր սխալներ չանենք ու դա ված չէր լինի, ճիշտ ասած։ Հա, դա հեչ ված չէր լինի։ Դիտենք առաջինը, Ռուբեն Նիկողոսյան։ Բարձր սպառնակ նարեկ ու Սերգեյ, ուրեմն ձեր հին հաղորդումներից մեկի ժամանակ, կարծեմ 303-ներ, դուք նշեցիք, որ էլեկտրաէներգիայի թանկացումը չի շարունակվի գոնե մինչև ժամը 6:30-ը, բայց ձեր հաղորդումը հեռարձակվում է 13:11-ից մինչև 12:00-ը, հետևաբար այդ օրը էլ չէր կարող լինել 6:30։ Շատ կներես Ռուբեն ջան, բայց մենք կոնկրետ օր չենք նշել։ Այո, շատ կներես։ Այդ շատ կներես այդքան մի բաներ էլի, ոնց որ սխալ ենք այդտենց։ Լավ, լավ, մի խոսքով ուղղակի իրար չենք հասկացել, մինչև մայիսի 1-ի 6:30-ը նկատի ունենք։ Այո։ Հենց որ հաշվի առեք այդ սխալը։ Առայժմ։ Մենք մի փոքր խորհրդակցեցինք ու հաշվի առնելով, որ մեր կյանքից դուք խլեցիք մի ամբողջ 30 վայրկյան, մենք պահանջում ենք այդ բաժակը, որից տենց ագահաբար խմում է մեր մունաթակիրը։ Խնդրում ենք այցելել մեզ այդ բաժակի հետ միասին Անաստասի խճուղի 1։
Anastas? Դեթը մի հատ է վիդեո մունատ է դելնի։ Իդեպ մի հատ էլ մունատ կա։ Վարդես Նարեկ եւ Սերգեյ։ Ստոպ, ստոպ, միանգամից այստեղ կանգնեցնենք, լավ։ Բոլորս հասկացանք, չէ՞, որ մեգա բաժակ ստանալու շանսերը 99%-ով նվազեցին հիմա։ Ախր այդ անտեր հերախոսը մեռանք ասելով սենս մի պահեք, այս սենս պահեք։ Լավ, արի ամեն դեպքում լսենք, բայց ճիշտ է, էլի ասում։ Արոն Քոմեծի 303-րդ թողարկման ընթացքում թույլ եք տվել սխալ 8:37-րդ վարկյանին, ինչու բառը առանց չտարի եք գրել։ Հարգելի YouTube-ասեր, ախր ինչքան կարելի է ասել, մենք բովանդակային սխալներ ենք ման գալիս։ Սենց մանր բաների վրա ուշադրություն չենք դարձնում, մանավանդ որ, այդ օրը նաև չտարը չարտասանելու միջազգային օրներ Հայաստանում եւ Իսպանիայում նշում էինք։ Այո, ապալախ եւ այլ բառեր, որոնք այդ օրը արտասանում ենք մտադրված, բայց առանց ըլ մտքի։ Այնպես որ շատ կներեք, բայց ոչ մի մեգաբաժակ։ Բայց դե գիտեմ, ինչ որ մի բան ասելու եք եւ մեգաբաժակս չեք տալու, դրա համար ես կանչեմ իմ ընկերը, չէ՞։ Բարև ձեզ, բարև Սերգե ջան։ Էս տղեն ճիշտ ասում, ինձ որ դիստանակ է մեգաբաժակը։ Այ, միանգամից ասեի։ Հա, մենք ձեր ցավն էլ տանենք։ Ոչ մի խնդիր, համեցեք Անաստաս 1 եւ տարեք ինչ ուզում եք տարեք, եթե ձեր ընկերոջ հետ գաք, ինչ ուզում եք տարեք։ Իսկ Արամ Քոմեդին այսօր այսքան էր։ Այո, դիտենք վերջում վիդեո բոցը։ Լսի, բայց չենք տալու, չէ՞, բաժակը։ Ոչ բաժակ, օրա։ Բովանդակային չէր։ Պարոն Ալեքսանյան։ Պարոն Ալեքսանյան, ձեր խոսքը շատ կարևոր կդրեմ, բանակի օրվա արդիվ ինչ կասեք։ Just a jackknife wears all of my kid the baby and he keeps them out of sight. Do you know where that shark bites? Լսի, մեր մեջ էլի ճիշտ է, որ Արմ Քոմեդին փակվում է։ Չէ, վայ չէ, բայց խոսում են բոլորը։ Okay, հիմա սաղ կբացատրեմ, ուրեմն փետրվարին